Երկար տարիների ընթացքում հետևել եմ քաղաքականությանը եւ միշտ կա ցանկություն, որ քաղաքականությունը փոխվի, դառնա ժողովրդի համար։ Իրականում փոխվում են իշխանությունները, բայց համակարգը չի փոխվում։ Կառավարության են գալիս մարդիկ այն խոստումով, որ կծառայեն ժողովրդին եւ հետո մոռանում են ու մքեցված ապակիներով սև ջիպերից այն մարդկանց, ում պետք է ծառայեին, վերևից են նայում։ Երբեք չեմ դադարել քննադատել, ինչպես նաեւ գովքանել, բայց միշտ փորձել եմ լինել օբյեկտիվ։ Ես կարծում եմ, որ օրինակ լինելը ավելի աշխատող տարբերակ է։ Երբ դու ինչ-որ մեկին քննադատում ես, ասում են՝ «Արի ինքը տարա, տեսնենք ինչպես կկարողանաս»։ Եվ ես ուզում եմ իմ օրինակով ցույց տալ, թե ինչպես հնարավոր է լինել լավ պաշտոնյա, ինչպես հնարավոր է լինել ժողովրդին ծառայող, լինել քաղաքական գործիչ, լինել քաղաքականության մեջ նրա համար, ինչի համար որ կա քաղաքականությունը, որ իրականացնես ժողովրդի ցանկությունները։ Եթե խոսեմ Սամցե Ջավախեթի մասին, ապա այն իմ կարծիքով Վրաստանում ամենաակնառու եւ ամենահետաքրքիր շրջաններից մեկն է։ Վստահ եմ եւ հավատում եմ, որ եթե այս շրջանը լինի ամենաուժեղը, ամենազարգացածը, հարուստը, ապա մնացած Վրաստանն էլ ավելի շուտ կդառնա զարգացած, հարուստ եւ ուժեղ։ Դա շրջան է, որտեղից միշտ սկիզբի առել Վրաստանի պետությունը, եւ այս շրջանը միշտ առանձնահատուկ դեր է ունեցել։ Պատմականորեն ամենաշատն է ճնշվել եւ ամենաշատ իրադարձությունների միջով է անցել, եւ այսօր այնպիսի զգացողություն ունեմ, ասես Վրաստանի մնացած տարածքն այնպիսին, ինչպիսին, որ ունենք հենց այս շրջանի վաստակն է։ Ես մեծացել եմ Աբխազիայում, հայերի շրջապատում։ Առաջին տպավորություններն իմ մոտ հարևաններից են, իմ սիրելի հայ հարևաններից, տիկին Ռոզայից։ Յուրահատուկ զգացմունքներ ունեմ նրանց հանդեպ։ Աբխազիայից, որ եկան, նրանք էլ գնացին, նրանցից ոչ ոք այնտեղ չմնաց։ Բոլորը հեռացան, ավելի շատ դեպի Ադլեր, Սոչի, շատերը նաև եկան ախալքալակ, բայց այնտեղ չմնացին, առանց մեզ չմնացին, և սա շատ բան է ասում։ Իմ անձնական պատմությունն այն է, որ երբ մենք պատերազմի ժամանակ եկանք Աբխազիայից, մայրս մնաց այնտեղ։ Եվ մեր ընկերները, հարևանները, հայերը նրա մոտ էին գիշերում, որ զինյալները, ովքեր այնտեղ էին, չգային և վնաս չպատճառեին իրեն։ Եվ ես միշտ ունեմ այն զգացումը, որ հայերի շնորհիվ է, որ այսօր մայրս ողջ է, և այն ժամանակ միայնակ չեն թողել նրան, փաստացի իրենցով են պաշտպանել մորս, որովհետև զինյալն այնպիսի բան է, երբեք չկա երաշխիք, թե իրենց էլ չէին վնասի այդ դեպքում։ Ես կարծում եմ, որ Սամսխե Ջավախեթի տեղափոխվելով իմ շնորհակալությունը կհայտնեմ, ինչ որ կերպ կփորձեմ նաև իմ պարտքը տալ։ Իհարկե, ես երբեք չեմ կարողանա հայ հարևաններիս պարտքը փոխհատուցել, ովքեր մորս ողջ պահեցին, բայց կփորձեմ մի փոքր գոնե վերադարձնել այն բարությունը, հավատարմությունը, մարդկությունը, որ նրանք են ցուցաբերել մեր ընտանիքի նկատմամբ։ Դա է մարդկային կյանքը, դու պետք է կարողանաս ինչ որ ձև պատասխան տալ։ Հենց դա է պատճառներից մեկը, որի համար էլ մեկնում եմ Սամսխե Ջավախեթի, որովհետև զգացում ունեմ, որ այս ժողովուրդն այնտեղ բավականաչափ գնահատված չէ։ Ասես ինչ որ կերպ մեկուսացված լինեն, կարծես անկլավի նման են, մենք նրանց չկպչենք, նրանք էլ մեզ չկպչեն, ու այդպես մնան տեղում։ Իդեպ սա ինձ շատ է բարկացնում, չգիտեմ, արդեն կարծրատիպեր էլ կան, փորձը ցույց է տալիս։ Փորձում են բետոնի նման ամրապնդել կարծրատիպը, որ որտեղ էթնիկ փոքրամասնություններն են ապրում, ապա դա անպայման իշխանության համար ոչխարի հոտ է։ Գտնում են, որ այստեղ կզանգեն, հետո մյուստեղը կզանգեն, և իշխանությունը պարտադիր պետք է ստանա փոքրամասնությունների ձայները, կամ կեղծի դրանք, քանի որ ամենահեշտն այնտեղ ձայներ կեղծելն է։ Տարածված է կարծրատիպ, որ այնտեղ միշտ իշխանություններին են տալիս իրենց ձայնը, ով ուզում է դա լինի։ Սակայն սա էլ կարծրատիպ է, և ես վստահ եմ, որ սա կարող է փոխվել։ Գիտեք, հնարավոր է նախկինում այդպես է եղել։ Ես հավատում եմ, որ դա փոխվում է, և ես ուզում եմ օգնել, որ ավելի շուտ փոխվի իրավիճակը։ Եվս մի բան, որ ինձ դուր չի գալիս տեղում տրամադրությունների հետ կապված, այն է, որ ժողովուրդը մտածում է, թե իրենց ձայնը ոչ մի նշանակություն չունի։ Կարծում են, որ փոքրամասնություն են ու իրենց կարծիքը նշանակություն չունի։ Վրաստանի քաղաքացիները կապ չունի, թե ինչ ազգության են, պետք է հավատան, որ իրենց ձայնը, իրենց խոսքը, իրենց ուժն է, այն ուժն է, որին պետք է ենթարկվեն մարդիկ, ու մենք ժամանակավորապես վարձում ենք։ Ես ուզում եմ դա իմ օրինակով ցույց տալ, ուզում եմ ցույց տալ, որ իսկապես հնարավոր է լինել ժողովրդի ծառան, և դա իսկապես սեր է այս ժողովրդի հանդեպ։ Շատ հաճախ հնարավոր է ինչ-որ բաներ չհասկանանք, օրինակ ես հայերեն չգիտեմ,
Ընդամենը մի երկու բառ գիտեմ, հնարավոր է նաև ինչ-որ բան դուր չգա։ Օրինակ ես չեմ սիրում, երբ մտածում են, թե իրենց կարծիքը, իրենց ձայնը նշանակություն չունի։ Ես դա չեմ հավանում, բայց ամենակարևորը սիրելն է։ Եթե սիրում ես այն ժողովրդին, ում ուզում ես ծառայել, համոզված եմ, անհնարինն էլ հնարավոր է, եւ անպայման այն, ինչ կցանկանանք, կստացվի։ Երբ երիտասարդի մոտ պետական լեզուն լավ սովորելու մոտիվացիա է առաջանում, նա անպայման կսովորի։ Նույնիսկ եթե պետությունը չֆինանսավորի, չօգնի նրան, ապա նա ճանապարհ կգտնի սովորելու։ Ինչ ունենք մենք անելու, երբ տարիներ առաջ դեռևս մարդու իրավունքների պաշտպանի տեղակալ էի, բազմաթիվ առաջարկներ եմ ներկայացրել, որ էթնիկ փոքրամասնությունների համար պետական լեզուն սովորելը պետք է հասանելի լինի։ Եվ պետությունը պետք է հոգտաներ դրա մասին, սա պետք է լիներ փոքրամասնություններով բնակեցված շրջաններում պետության առաջնահերթություններից, լիներ դա քվեմոք հարթրիում, թե Սամցխեջավախետիում, դա պետք է պետության կողմից ապահովված լիներ։ Երկրորդ, սա շատ կարևոր է, այնտեղ աշխատատեղերի ստեղծումը, որպիսի երիտասարդները սեփական բնակավայրերը չլքեն ու կախված չլինեն Ռուսաստանից։ Երբ ասում են, որ այս շրջանը տնտեսապես կապված է Ռուսաստանին, ինչ անեն այդ մարդիկ, ինչպես հոգան իրենց ծախսերը։ Դա իրենց ընտրությունը չէ, դա պարտադրված ընտրություն է։ Դրա համար շատ կարևոր է տնտեսական զարգացումը եւ դրա հնարավորությունը կա։ Ասեմ ձեզ, դուք գիտեիք, որ ախալ քաղաքի համալսարանում տուրիզմի ֆակուլտետ չկա։ Փոխարենը կա անտարագործության եւ այգեգործության բաժին։ Այն պարագայում, որ այնտեղ նույնիսկ անտար չկա, բայց ունեն անտարագործության ֆակուլտետ։ Ինչպես կարող է չլինել տուրիստական բաժին, այն էլ այն շրջանում, որտեղ հնարավոր է լինի շատ զարգացած տուրիստական ենթակառուցվածքներ, ու նաեւ տուրիզմն ունի զարգացման ամենաարագ փոխանցման հատկությունը։ Եթե տուրիզմը զարգացավ, ապա այլ բիզնեսներն էլ կարող են զարգանալ։ Սա ամենակարևորներից է, որ պետք է անել՝ աջակցել տուրիզմը, զարգացնել տուրիզմը, ճանաչելիության բարձրացում կազմակերպել, այնքան բան կա այնտեղ տեսնելու, և հենց դրա համար է, որ պետք է համալսարանում այս բաժինը գոյություն ունենա։ Մեծ հեռանկար ունեցողներից գյուղատնտեսությունն է։ Այն, որ այնտեղ շատ կարտոֆիլ է աճում և հետո չեն կարողանում իրացնել, որոշները նաև չեն կարողանում վաճառել և դեն են նետում այն։ Պարզապես ապշած եմ մնացել, շատ զարմացան։ Հնարավոր է արտադրման զարգացում կազմակերպել, միայն այն, որ պահեստներ կարելի է կազմակերպել, որտեղ կկարողանան պահել կարտոֆիլը և ամբողջ տարվա ընթացքում հնարավոր լինի դրա իրացումը։ Երբ ամբողջ աշխարհում մթերքի խնդիր կա, իսկ Վրաստանում նման որակի կարտոֆիլ է աճում, ինչպես կարելի է այն դեն նետել։ Ամեն ինչի գներն աճում են, իսկ Վրաստանում մարդիկ դեն են նետում կարտոֆիլը, որովհետև չեն կարողացել վաճառել, պահել, ինչպես կարելի է։ Սառնարանային տնտեսություն է պետք կազմակերպել, նաև հնարավոր է արտադրություն ստեղծել, երբ հնարավոր կլինի վերամշակում իրականացնել, այսինքն ոչ միայն սովորական գյուղատնտեսություն, որ աճեցրեցինք կարտոֆիլը, հավաքեցինք և վերջ։ Ապշած եմ Նինոց Մինդայից, ինչպիսի հնարավորություններ կան այնտեղ, ինչպիսի լճեր կան Նինոց Մինդայում, տուրիզմի համար մեծ հնարավորություն է։ Շվեյցարիայի լճերը ոչնչով առավել չեն, այնպիսի գեղեցկությամբ լճեր ունենք։ Միևնույն ժամանակ գյուղատնտեսության տեսանկյունից բոլորը զբաղվում են անասնապահությամբ։ Ես հավատում եմ, և Նինոց Մինդայում այնպես պետք է զարգացնենք այս ուղղությունը իր արտադրամասով, որ կաթնամթերքով ապահովի ամբողջ Վրաստանն ու մենք այլևս Ուկրաինայից, Ադրբեջանից կամ Ռուսաստանից չներմուծենք։ Սա հնարավոր է իրականացնել։ Որն է իմ նպատակը, եթե խոսեմ քաղաքականության մասին։ Ինչ եմ ես պատրաստվում անել։ Դուք գիտեք, որ Հայաստանում իրավիճակը փոխվում է և Հայաստանը փորձում է արագ մոտենալ Եվրոպային ու բարեփոխումներ իրականացնել, և ունեն հաջողություններ, մենք էլ հենց դա ենք ուզում։ Իդեպ Հայաստանը, հայերը հնդեվրոպական ազգ են և ուղիղ գրված է, որ իրենք Եվրոպայում պետք է լինեն։ Ես կարծում եմ, որ հնարավոր է և պետք է իրականացնենք այն, որ եթե այսօր գոյություն ունի տրիո, Ուկրաինա, Վրաստան, Մոլդովա, որոնք Եվրոպայի հետ ասոցացման ուղղությամբ քայլեր են իրականացնում, ես հույս ունեմ, որ ապագայում ավելի արագ քայլեր կանենք, և հնարավոր է Վրաստանը լինի դրա նախաձեռնողը, որ այս տրիոն դառնա կվարտետ Հայաստանի հետ միասին, և Կովկասից արդեն երկու երկիր կլինի եվրոպական արժեքների կրողը, մարդու իրավունքները պաշտպանող երկիր։ Ես կարծում եմ, որ սա հնարավոր է և սա պետք է լինի մեր Վրաստանի նախաձեռնությունը Եվրոպայի հետ հարաբերություններում, որ հարևան Հայաստանի հետ ձեռք ձեռքի տված դառնանք եվրոպական ընտանիքի մաս, որն այստեղ է սկիզբ առել։ Եվ սրա համար պետք է ընտրությունների ժամանակ
ճիշտ ընտրություն կատարել, որը ոչ թե կխոչընդոտի կամ խնդիր կստեղծի, այլ կարագացնի այս գործընթացը։ Ինչու են հետաքրքիր համամասնական ընտրությունները։ Սա կուսակցություններին զարգացման հնարավորություն է տալիս։ Սամցե Ջավախեթյում ես պատրաստվում եմ քայլել դռնե դուռ, տնից տուն և հանդիպել բնակչության հետ, թակել անծանոթ մարդկանց դուռը և ասել. «Բարև, ես Սոփյո Խորգուանին եմ, ձեզ մոտ եկել եմ, որ ձեր խնդիրները լուծեմ»։ Մինչև ինձ շատերն են եկել, շատերն են խոստումներ տվել և ցավոք շատերը չեն կատարել իրենց խոստումը, բայց ես ուզում եմ լինել ձեզ ընկեր, ահա իմ հեռախոսի համարը, և մենք ընկերություն կարող ենք անել, անկախ նրանից, թե ինչպես կանցնեն ընտրությունները։ Ես ուզում եմ լինել ձեր ոնցական և ձեր հույսը կարող եք դնել ինձ վրա, որովհետև ես ձեր հույսն ունենալով եմ եկել ձեզ մոտ»։ Երբ ինձ հարցնում են, թե ում հույսով ես գնում այնտեղ, ասում եմ այնտեղի ժողովրդի, այն ժողովրդի հույսն ունեմ ես, ովքեր այնտեղ ապրում են և այնտեղ շատ լավ մարդիկ են ապրում։ Շատ լավ խոստում ունենք, որ նա անպայման պետք է իրականացվի։ Առաջինը դա նվազագույն աշխատավարձի սահմանումն է։ Դա նշանակում է, որ եթե դու աշխատում ես որևէ սուպերմարկետում, քո աշխատավարձը պետք է սկսի 950 լարից և ոչ թե 300 կամ 400 լարից, ու որ գիշերներ ես լուսացնում։ Սա պետք է լինի նվազագույնը, 950 լարի պետք է լինի յուրաքանչյուր մարդու նվազագույն աշխատավարձը յուրաքանչյուր աշխատավայրում, և դրանից հետո պետք է աճի միայն, ինչքան բարձր ես գնում, ավելի շատ պատասխանատվություն ունես, այնքան բարձր աշխատավարձ պիտի ստանաս, բայց նվազագույն ամենացածր աշխատավարձն օրենսդրությամբ պետք է լինի սահմանված և ոչ ոք իրավունք չունենա դրանից ցածր վարձատրելու։ Երկրորդ շատ կարևոր կետը դա գործազրկության ապահովագրությունն է, պարտադիր։ Օրինակ, աշխատում ես ինչ-որ տեղ, փակվեց այդ աշխատատեղը, իսկ դու ինչ-որ պարտքեր ունես, ինչ-որ բան ես գնել, ապառիկ ունես, նոր հեռախոս ես գնել, և մինչև նոր աշխատանք կգտնես, հնարավոր է 2-3 ամիս տևի, ու ստացվում է, որ դու սննկանում ես, իսկ Եվրոպայում սա այսպես չէ, դրա համար եմ ես Եվրոպա ուզում։ Շատ կարևոր է նաև երիտասարդների համար, երբ ավարտում ես համալսարանը և ուզում ես աշխատանքի անցնել, միանգամից աշխատանքային փորձ են ուզում։ Եթե ուսանող է եղել, նոր է ավարտել համալսարանը, որտեղից կարող է ունենալ աշխատանքային փորձ։ Մենք կներդնենք, որ համալսարանը նոր ավարտած ուսանողին պետությունը աշխատելու հնարավորություն տա, որպիսի նախ և առաջ աշխատանքային փորձ ունենան, թե չէ որտեղից պետք է ունենան 3 տարվա փորձ, եթե ոչ ոք նրանց աշխատանքի չի վերցնում։ Եվ մենք դա կանենք, որ երիտասարդներին աշխատատեղեր ապահովենք ու կսուբսիդավորենք, որպիսի այն երիտասարդների համար, ում կրթությունն ապահովում ենք, աշխատանքի ընդունումը ևս ապահովենք։ Ինչու է պետությունը սովորեցնում այդքան, որ հետո գնան ինչ-որ տեղ բանվոր աշխատեն, Եվրոպա կամ Ռուսաստան։ Սա չէ իմ նպատակը, ինչու եմ կրթության համար գումար ծախսում, բյուջեից համալսարաններին ֆինանսավորում։ Ինչի համար, որ երիտասարդները գնան Ռուսաստան բանվորություն անեն։ Մեր ամենակարևոր խոստումներից է կանանց առանձնահատուկ աջակցությունը։ Դուք կտեսնեք, թե մեր ընտրական ցուցակում քանի կին է։ Մենք պետք է աղջիկներին կանանց աջակցենք, որպիսի կրթություն ստանան, զարգանան, ավելի բարեկեցիկ կյանքով ապրեն, և քաղաքականության մեջ այժմ ավելի շատ կանանց տեղն է գալիս, քանի որ կանայք ունակություն ունեն բոլոր կոնֆլիկտները դիվանագիտորեն լուծելու։ Տղամարդիկ վերջնանպատակ ունեն պատերազմը և գնում են դեպի այն։ Կանայք հարցեր ունեն, հաղթեցինք պատերազմը, հետո ինչ է լինում, հետո դեպի ուր ենք գնում։ Մենք իսկապես տարբերվող երկիր ենք, իսկապես առանձնահատուկ երկիր ենք, և մենք կարող ենք այս երկիրը դարձնել տարբերվող և առանձնահատուկ պետություն։ Եվ ես հավատում եմ, որ անհնարինն էլ հնարավոր է։